հիմնական խաղացողները դուք արդեն ասեցիք Ռուսաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ու բնականաբար այնտեղ նաեւ Իրանը, Թուրքիայի դեմ գործողություններ չեն ձեռնարկում։ Ռուսական ուրեմն զորամիավորումները դուրս եկան ապրիլից մի քանի օր առաջ, ստերթի նախնական պայմանավորվածություն կար։ Ամերիկացիները նույնպես, չնայած իրենք են զինել, իրենք են այդ խմբավորումները ստեղծել 15,000 սկզնական շրջանում, մինչև 30,000 սվիններ այնտեղ ստերեոյթին գոյություն կունենան։ Բայց Միացյալ Նահանգները հայտարարեց մի քանի օր առաջ, որ Շաֆրինը իր համար առանձին հետաքրություն չի ներկայացնում։ Դե պետք է տեսնել, թե ինչումն է բանը, որովհետև ես չեմ կարծում, որ Ամերիկան վերջնական չեզոք դիրքորոշում ունի, որովհետև հեռահար նպատակները նրան նաև, որ ռազմական գործողությունները հնարավորինս տեղափոխվեն նաև Թուրքիայի տերիտորիա, Թուրքիայի տարածք, և տեղի ունենա թրքական պետության ֆրագմենտացիա, այսինքն մասնատում։ Դա Միացյալ Նահանգների իմ կարծիքով վերջնական նպատակներից մեկն է։ Թուրքիան իր հերթին փորձում է Միացյալ Նահանգների հետ հնարավորինս մեղմել իր հարաբերությունները, համենայն դեպս ՆԱՏՕ-ի հետ կապված սկզբից առաջարկվում էր ինջրլիկից ընդհանրապես ամերիկացիներին հանել, հիմա հրաժարվեցին այդ կարգախոսից, բայց այստեղ հետաքրքիր է Ռուսաստանի դիրքորոշումը, արդեն ասեցինք, արտաքին գործերի նախարարությունը շուշոտ հայտարարություն արեց, ոչինչ չասող առանձնապես, բայց այստեղ պատճառը իմ կարծիքով հետևյալն է. Ռուսաստանը և Դամասկոսը համաձայնության են եկել չեզոքացնել քրդական շարժումը գոնե այս շրջանում, և այստեղ տեղի ունենում գործողությունների համադրում, հա? Բայց այդ բոլորի կողքին, սա իմ կարծիքն է, ես չեմ կարծում, որ քրդական զինված ուժերը կկարողանան այդպես հեշտությամբ կրկել, և Թուրքիան կկարողանա հասնել իր նպատակին, որն է ամբողջ ուրեմն տարածքի երկայնքով, ես նկատի ունեմ, սահմանի երկայնքով ապահովել հսկողություն, և Էրդողանի հայտարարությամբ հաջորդը դա պետք է Լիմոն Բիչ քաղաքը, որը գտնվում է ՌԱԿ տանող ճանապարհի կենտրոնում։ Հիմա տեսնենք, ինչպես կզարգանան դեպքերը։ Ես չեմ բացառում, որ կարող է տեղի ունենալ նոր ալիք ուրեմն բախման, և սիրիական այն ամբողջ օդիսականը, որ կարծես թե դրական վերջավորություններ ունենում, կարող է բոլորովին այլ ընթացք ստանալ։ Ռուսաստանի հիմնական խնդիրը այստեղ նաև Իրանի, որպեսզի Սոչիում կայանա այն խորհրդաժողովը, որը մինչ այդ պայմանավորվածություն էր ձեռք բերել, մասնակցությամբ նաև սիրիական բոլոր ուժերի, այդ թվում նաև դիմադրության, նրանք, ովքեր փաստորեն հանդես են գալիս Ասադի դեմ։ Ռուսաստանի համար մեկ խնդիրը Ասադի իշխանության պահելն է։ Թե ինչպես կզարգանան դեպքերը, տեսնենք, քրդական միավորումները հակահարված հասցրեցին երեք առավոտյան, և զոհեր կան թրքական տարածքում, թրքական երկու քաղաքներում, և սա կարող է ունենալ հետևյալ հետագա զարգացումը, և կարող է բոլորովին փոխել այն իրավիճակը, քաղաքական այն ռեալյան, այն դրությունը, որ գործունեություն ունի այսօր Սիրիայում։ Կարող է այնպիսի մի բանի հասնել, ինչալես Ֆրանսիան պահանջեց, որպեսզի անվտանգության խորհուրդ հավաքվի, կարող է հասնել այնպիսի մի աստիճանի, որ միջազգային հանրությունը, դատապարտելով Թուրքիայի քաղաքականությունը, Թուրքիան սա կպատճառաբանի անշուշտ Միավորած Ազգերի Կազմակերպության կանոնադրության 51-րդ հոդվածի շրջանակներում իր անվտանգությունը ապահովելով, բայց դա այնքան էլ այդպես չէ, որովհետև խոսքը վերաբերում է իրոք ագրեսիայի օտար պետության տարածքում, դրա համար նրանք ամեն ինչ անում են, որպեսզի Ասադի համաձայնությունը ստանան։ Բացի ամեն ինչից, իհարկե այստեղ կա նաև Էրդողանի զուտ բարոյական հատկանիշներից բխող այն ամբիցիաները, որ ուզում է ռևանշ վերցնել
Եփրատի վահան գործողությունների, ռազմական գործողությունների ձախորդության հանդիման։ Կապրենք, կտեսնենք, բայց այսօր փաստորեն պատերազմական նոր գործողություններ է սկսված մերձավոր արևելքում, նույն բազմաչարչար Սիրիայում։ Ես կարծում եմ, որ Էրդողանը ոչ թե նրա համար, որ նա թուրք է, կամ ես Էրդողանը շատ չեմ սիրում, ես կարծում եմ, լինելով խորամանկ, լինելով շատ ճկուն, նա նաև շատ էքսցենտրիկ քաղաքական գործիչ է և սխալ է գնահատում իր հնարավորությունները և քաղաքական իրողությունը, իմ կարծիքով։ Տեսեք, սա նյու օսլամիզմի շարունակական գործողություններից մեկն է, որ նա փորձում է հնարավորինս զարգացնել, այսինքն մարդը ուզում է դառնալ երրորդ աշխարհի առաջնորդ և ճանապարհներ է փնտրում այդ բանով։ Միացյալ Նահանգների հետ նրա հարաբերությունների վատարացումը կապված է միայն այն բանով, որ նա հույս ունի Ռուսաստանի միջոցով հասնել այդ հարցերի հանգուցալուծմանը։ Ես համոզված եմ, որ Ռուսաստանի և Թուրքիայի, միշտ ասել եմ, Թուրքիայի հարաբերությունները, դրանք սիտուացիոն հարաբերություններ են և շատ հեշտությամբ կարող են փոխվել։ Իհարկե, այստեղ կա տնտեսական շատ շահագրգռվածություն, որովհետև անմիջապես այս, ինչ որ հիմա կատարվեց այդ ռազմական գործողություններին, նախորդեց չորրորդ գծի վերաբերյալ դեպի Թուրքիա, գազի վերաբերյալ պայմանագրի հաստատումը փաստորեն, այնպես որ կարծես թե այդ հարցը վճռված է, Միլերը հայտարարեց այդ մասին, և այնտեղ գիտեք, կան նաև ուրիշ երկկողմ տնտեսական շատ մեծ շահեր, այդում նաև Թուրքիայի ռազմական նկարտումները ունենալ վերջնական նպատակը, ես միշտ ասել եմ, նրա վերջնական նպատակը միջուկային զենք ձեռք բերելն է Թուրքիայի։ Թուրքիայի, այո։ Եվ նա կարող է հասնել դրան, այսօրվա տեխնոլոգիայի պայմաններում դա հնարավոր է։ Նախ, եթե կառուցվեց ատոմակայանը, դա ինքնին մի քայլ կլինի, և երկրորդը, ես մի քանի անգամ ասել եմ այդ մասին, այսօր այնպիսի իրադրություն է ստեղծված, որ շատ հեշտությամբ այդ զենքը կարող են ձեռք բերել ոչ թե իրենց մոտ ստեղծելով, այլ ուրիշից ձեռք բերելով, այդում նաև Իրանը, այդում նաև մյուս երկրները, այսօր 6 պետություն վիճակի են ձեռք բերելու ոչ թե ջրածնային, այլ միջուկային զենք, և դա ոչ թե իրենց մոտ արտադրելով անպայման պլուտոնիումի, այսպես ասած, ռեակտորի միջոցով, այլ ձեռք բերել այլ պետություններից փողի միջոցով, ինչպես ժամանակին Իսրայելը, մի քիչ հեռանում եմ ես հարցից, ինչպես ժամանակին Իսրայելը ձեռք բերեց այդ զենքը Ռուսաստանի հետ կապված հակասող խնդիր կա, Նազարբայևը ուզում է հանդես գալ, սա իր կոպիտ ասած կանյոկն է, ուզում է հանդես գալ որպես միջնորդ արբիտր երկու խոշոր պետությունների միջև, Մոսկվայի և Վաշինգտոնի, սա իր սիրած ուրեմն գործելակերպն է, մաքոքային դիվանագիտություն, և ժամանակին նա դա կիրառեց, եթե 51-54 թվականին Բիշկեքի պայմանագրի ակտիվ մասնակիցներից մեկն էր, և բացի դրանից ռուս-թուրքական հարաբերությունների կանոնակարգման ժամանակ նա առաջի ջութակի դեր խաղաց։ Սա ուրեմն մեկ, միջալյոց, սա շատ հետաքրքիր դիվանագիտական պրիոմ է, կոպիտ ասած, որը Հայաստան անպայմանորեն պետք է փոխառնի և այս ուղղությամբ փորձի աշխատել։ Բացի դրանից, լինելով մուսուլմանական աշխարհի լիդերներից մեկը, ամենայն դեպս նա այդպես է իրեն ներկայացնում, այդպիսի պոզիցիա ունի, էլի, պոզիցիոնիրոյդ, դրա կողքին նա ուզում է դառնալ նաև արդեն Աստծի տարածաշրջանի առաջատար ֆիգուր, առաջատար խաղացող, միացնելով Ռուսաստան, Չինաստան և Միացյալ Նահանգներ հարաբերությունների առանցքում գտնվելով։ Սա հետաքրքիր շատ քաղաքականություն է, որովհետև նա ժամանակին գիտեք, որ հրաժարվեց միջուկային զենքից, անկախությունից հետո, խորհրդամիության փլուզումից հետո, և հիմա նա բոլորին կոչ է անում, տեսեք, ես ինչպիսի, ինչքան լավն էի և ինչ ճանապարհով գնացի, եկեք դուք էլ այդ ճանապարհով գնացեք, մասնավորապես այն իրադարձությունները, որ կապված են Միացյալ Նահանգներ Հյուսիսային Կորեա այսօրվա լարված հարաբերությունների հետ։ Արտաքին գործերի նախարարությունն, օրինակ, իմ խորին համոզմամբ, բացարձակապես պետք է բարձր կանգնած լինի
քաղաքականությունից, կուսակցականությունից ավելի շուտ, հասկանում եք, որևէ մի քաղաքական ուսանկի նա չպետք է ներկայացի, նույնն էլ միջայլոց բանակը եւ արտաքին հետախուզությունը։ Սրանք այդ բնական, ինչպես ասած, ճշմարտություններ են, աքսիոմատիկ, որ դա ըստ երևույթին նկատի են ունեցել, իհարկե նա չի կարող։ Այս մեկ գալու ձեր հարցին, դա Տերյան։ Չգիտեմ։ Բենյամին, pardon։ Զգո իմ մորան նման։ Ուրեմն, Բենյամին, գալով ձեր հարցի գլխավոր մասին, որ Սերժի հետ կամ Սարգսյանի հետ, եւ գիտեք, ամբողջ համակարգը հիմա այնպիսի ընթացքով է զարգանում, որ նա ցանկության դեպքում անգամ շատ դժվար կդառնա շատ խոշոր քաղաքական ֆիգուրա, որովհետեւ փաստորեն վանդատոր կրկնում են Թաքուհու կարգավիճակ եւ այլն, դա այդպիսին է, հասկանում եք։ Բայց դե կարելի է այդ գործն էլ անել որպես փայլուն մասնագետ, հա, կարելի է եւ չկարողանալ անել։ Համենայն դեպս նրա իրավասության սահմանները խիստ սահմանափակված են, սա բնականաբար։ Եվ եթե, որ ես ասում եմ դրականորեն արտահայտվեցի իր մասին, եթե նա այլ պայմաններում դառնար նախագահ,